Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների կառավարման վարչության ղեկավար Յունուս Սեզերը երկրի խորհրդարանի երկրաշարժերի ուսումնասիրության հանձնաժողովում փետրվարի 6-ին տեղի ունեցած երկրաշարժերի հետևանքների վերաբերյալ զեկույց է ներկայացրել։ Սեզերը հայտնել է, որ զոհերի թիվը գերազանցել է 50,000-ը, վիրավորվել է 107,204 մարդ, տեղի է ունեցել 18,738 հետ ցնցում, որոնցից 44-ը 5 բալից ավելի։ 11 նահանգներում ավելի քան 300,000 շենք կամ փլուզվել է կամ լուրջ ու միջին չափով վնասվել։ Պաշտոնյայի տեղեկացմամբ տեղադրվել է 501,069 վրան, որտեղ բնակվում է 2 միլիոնից ավելի մարդ, իսկ 30,344 կոնտեյներային տներում ապրում է 40,788 մարդ։ Ըստ պաշտոնական տվյալների, մարտի 20-ի դրությամբ երկրաշարժերի հետևանքով զոհվածների թիվը կազմում է 50,096, սակայն փորձագետները մտավախություն ունեն, որ զոհերի թիվը շատ ավելի լինե, հաշվի առնելով փլուզված հազարավոր շենքերը։